Քեզ ինչով օգտակար ելլեմ, քուրս։ Սկզբի համար մի հատ թռի, երկու բաժակ Ռոյալի բուչինո դիր, ասեմ։ Հեսա բերեմ։ Էս քեզ։ Հոփ հլը, էդ ի՞նչ ես անում։ Կապուչինոս եմ խմում։ Հա, բայց ո՞վ ասեց, որ էդ քոնն ա։ Դու ասեցիր՝ գնա երկու բաժակ կոֆե դիր։ Էդ երկու բաժակը ես իմ համար էի ուզել։ Օխ, լավն ա էլի, հոզորով չի։ Օխ։ Օյ, լսի հլը, դու ավտո քշել գիտես։ Իհարկե, այո։ Էս ինձ մեքենա ես նվիրում։ Չէ, հանգստացի։ Այսօր գործերով մի քանի բանկ պետք ա մտնեմ, ինձ շոֆեր ա պետք։ Խնդիր չկա, քուրս։ Բայց մաշնեն հանկարծ չհանգցնես։ Հա, բայց բենզին ա ծախսելու։ Քեզ ինչ, էդ բենզինը ես եմ լցնելու։ Էս իմ հաշվին քծիպություն ես անում։ Լավ, հարց չկա, ոնց ասես։ Դե ուրեմն, գնացինք։ Էս սառնարանի դուռը ո՞վ ա բաց թողել։ Էս փչացել ա։ Ֆու! Էս սաղ ուտելիքներս հոտել են։ Լալա! Լալա! Что случилось, Ջուլիա, ինչի ես գոռում։ Էս էլի սառնարանի դուռը բաց էիր թողել ու փչացրել ես սառնարանը։ Ես։ Էլի։ Ջուլիա, ես երբեք սառնարանի դուռը բաց չեմ թողել։ Դու։ Դու սառնարանի դուռը բաց չես թողել։ Нет, ой, ой, Ջուլիա, չեմ թողել։ Հիշացնեմ։ Հիշացրու։ Սառնարանի դուռը բաց թողեցիր։ Սառնարանի դուռը։ Մի օր քո պատճառով էս սառնարանը փչանալու է։ Ես տենց բան չեմ հիշում։ Բայց դեմքիդ վարունգը որտեղից։ Холодильникից։ Ահա, ու դու դուռը չես փակել։ Փակել եմ։ Լսի, Լանա, էս սառնարանը իմ համար շատ կարևոր է, ու դու կգնաս ու նորը կառնես։ Господи, մեծ էլ մի կռիվ ես անում։ Вот спрашивается, դու էս холодильникում ինչ ես պահում։ Էս холодильникում ինչ կա, չկա, սաղ մեր պրոդուկտներն են։ Ես կաթ եմ պահում, ձու եմ պահում։ Էդ քո խաչապուրիների համար ա։ Բա դու քո ուտելու համար էս холодильникում ինչ ես դնում։ Ճաշ։ Ճաշ։ Ճիշտ ես ասում։ Մի հատ ճաշ եք սարքում, սառնարանում պահելով մի տարի ուտում եք։ Դե որ գիտես, կգնաս նորը կառնես։ Ладно, ладно, это для меня не проблема. Նորը կպատվիրեմ, մենակ խնդրում եմ, замолчи. Ահա, էս էլ կպատվիրեմ։ Угомонилась?